Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրահն է, այսօր զրուցել եմ քաղաքագետ Մայր Հայաստան շարժման հիմնադիր անդամ Երվանդ Բոզյանի հետ։ Պան Բոզյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերությունելու համար։ Այսօր գիտենք, որ Ադրբեջանը լայնածավալ հարձակում է սկսել Արցախի ուղղությամբ։ Նիկոլ Փաշինյանը Ամտանգության խորհրդի նիստի ժամանակ անդրադարձել է, ասելով, որ Ադրբեջանի նպատակներից է նաև բնակավայրեր վերահսկողության դիրքեր և բնակավայրեր վերահսկողության տակ առնելը, ըստ էության նկատի ունի ամբողջ Արցախը գրավելը։ Հիմա ձեր մեկնաբանությունը, ինչ խնդիր է այս պահին Ադրբեջանը լուծում։ Դե Ադրբեջանը փորձեց ամեն կերպ ինտեգրել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը իր, այսպես ասած, համակարգին, բայց քանի որ դա չստացվեց և վերջի ընտրությունները Ղարաբաղում ցույց տվեց, որ ժողովուրդը լրիվ այլ պատկերացում ունի, Ադրբեջանը արդեն մոտավորապես մեկ շաբաթ առաջ արդեն նախապատրաստել էր այս սպեցօպերացիան, սակայն հիշում եք, այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը սկսեց զանգահարել այս կամ այն դրսի պետությունների ղեկավարներին, խնդրելով ուշադրության առաջ կանգնեցնել, որպեսզի հանգարց այդ սպեցօպերացիան չիրականանա, որից հետո հիշում եք, որ ինքը նաև խոսեց Էրդողանի հետ, և որի արդյունքում այս օպերացիան կանգ առավ։ Ես գրեթե կասկած չունեմ, որ ինքը խնդրել էր, որ գոնե մինչև ընտրությունների ավարտը այս օպերացիան չլինի, որպեսզի իր քաղաքական ուժը այս ավական ընտրությունների ժամանակ շատ ավելի խայտառակ արդյունք թույլ չտա։ Եվ նրանք բավարարեցին Փաշինյանին։ Եվ նրանք բավարարեցին, որտեղ իրենց համար Նիկոլ Փաշինյանը դա նվեր է, և Նիկոլ Փաշինյանի իշխանության գահավիժումը իրենց համար մեծ կորուստ կլինի։ Դրա համար իրենք սպասեցին սեպտեմբերի 17-ը անցնի, 18-ը ամփոփեց, և այսօր արդեն սկսեցին այդ օպերացիան։ Այսինքն այդ օպերացիան նախապատրաստված էր արդեն, բոլորը գիտեին դրա մասին, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը գիտեր դրա մասին։ Պարզապես նրանք սպասեցին, որ այդ արդյունքները այնպես լինի, որ իշխող ուժը որոշակի ինչ-որ դրական արդյունք ցույց տա, որպեսզի հետո այդ նույն սպեցօպերացիան անցկացնեն, որպեսզի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը որևէ բան չվտանգի, որովհետև Էրդողանը և Ալիևը բացի Ղարաբաղից ունեն նաև այլ ծրագրեր, նկատի ունեմ Զանգեզուրի, Սևանի, այսպես շարունակ։ Այսինքն նրանք, քանի դեռ Նիկոլ Փաշինյանի իշխանության մեջ է, նրանք ամեն ինչ անելու են, որ իրենց այդ ծրագրերը կյանքի կոչվի։ Ի դեպ, եթե նման լարվածության օրը լիներ, ընտրությունները պատկերալ կլիներ։ Միանշանակ, պատկերացնում եք, այս սպեցօպերացիան լիներ, ասենք, ընտրություններից մեկ կամ երկու առաջ։ Ես կարծում եմ, որ ուղղակի այն տասովշիկները, որոնք ձայներ են բերել Նիկոլ Փաշինյանի համար, նրանք էլ չէին լինի, որտեղ այս իրավիճակում նույնիսկ տասովշիկներն են վախենում, որտեղ իրենք իշխանապողությունից հետո միանշանակ պատասխանության են ենթարկվելու, որովհետև գիտեք, մեր մոտ տարիներ շարունակ այդ տասովշիկները, այսինքն դրանք հանցագործներ են, որոնք ձայներ են առևտրով վերցնում, մարդկանցից բերում էին։ Բայց այդ հանցագործները խաղաղ ժամանակ, երբ որ այդ բան անում էին, չէ, դա մենք դիտարկում ենք որպես կոռուպցիոն դրսևորում, որը կարելի է ինչ-որ ձևով, այսպես ասած, հետագայում ներել կամ անցնել, որ նոր էջ բացելու համար։ Իսկ այս տասովշիկները, որ այս իշխանության համար են անում, սա անում են մի իշխանության համար, որը 5000 երեխա գերեզման է ուղարկել, որը տարածքային հսկայական կորուստներ է տվել և Ղարաբաղցիներին կանգնեցրել է ցեղասպանության առաջ։ Այդ տասովշիկները այլ ակարդակով են պատասխանության ենթարկվելու, մոտավորապես այնպես, ինչպես որ ռազմական դրության ժամանակ ենթարկվում են այն մարդիկ, ովքեր որ գողությամբ են զբաղված կամ հանցագործությամբ են զբաղված։ Դե նման մարդիկ հիմնականում ներվում են և դառնում են հաջորդ իշխանության։ Ասեմ ձեզ, որ այս փուլում իշխանապողությունը այդպիսի բան չի լինելու, ես համաձայն եմ ձեր հետ, որ 30 տարի ներում է եղել այդ ամեն ինչը, և դրա պատճառով էլ Հայաստանը այս իրավիճակի մեջ է հայտնվել։ Հայաստանում երբևիցե պատասխանության չի ենթարկվել այն հանցագործները, այն սրիկաները, որոնք միշտ եղել են օրվա իշխանության համար, բայց դրա համար Հայաստանը այս վիճակի մեջ է հայտնվել։ Հաջորդ իշխանապողությունը դալիդելու է արդեն արժե համակարգային փոփոխության հիման վրա, գաղափարական փոփոխության հիման վրա։ Երբևիցե ցավոք սրտի այդպիսի փոփոխություն, ամբողջական արժե համակարգային գաղափարական փոփոխություն չի եղել, որպեսի գետնի վրա այդպիսի մարդիկ պատժվեին։ Դրա համար էլ այս իրավիճակը մենք ունենք, այս մարդիկ չեն էլ զգացել, չեն էլ հասկանում, որ իրենց այս գործնությունը չեն հասկանում։ Գիտեք, մարդը հանցագործություն է կատարում, բայց չի հասկանում, որ ինքը վաղը պատժվել է շատ ավելի խիստ, քան նախկինում, որտեղ քանի որ նա գիտի, որ նախկինում չի պատժվել, աջորդ իշխանության համար էլ դա կանի, ինքը անկեղծ մտածում է, որ իր համար դա իր բիզնեսն է, իր տուն պահելու ձևն է, իսկ ինքը դա հանցագործություն է, որ կատարում է, մարդկանց ձեյները առնում է, գնում է, տանում է, տալիս է
այս իշխանության համար, չմտածել է, որ վաղը մյուս օրը իշխանափոխությունը իրենք պատժելու են, բայց այդ պատիժը պետք է ապարտադիր լինի, որ մյուսները վախենան, որտեղ առանց վախի երբևիցե հնարավոր չի փոխել այս մթնոլորտը, ես միանշանակ եմ ասում։ Պարոն Բոզյան, մինչև անդրադառնալը իշխանափոխությանը, անդրադառնանք ներկա իրավիճակին։ Այս պայմանությամբ Հայաստանի Հանրապետությունը պատերազմի շեմին է, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը հստակ պատերազմող կողմ է, ստեղության կողմ չէ, բայց այսպես ասած հարցակման տակ է։ Հիմա արդյոք այս հարվածը նաև կգա Հայաստան, որովհետև մենք գիտենք, որ տևական ժամանակ նաև հենց Հայաստանի սահմանին է, հա, թշնամին ուժեր կենտրոնացնել և ըստ էության դա հենց այնպես չի կենտրոնացրել։ Հիմա արդյոք հենց Հայաստանում նույնպես կսկսվի այս պատերազմը։ Գիտեք, ես կարծում եմ, որ միանշանակ, որովհետև այս պրոցեսը, որ սկսված է, դա չի սկսվելու և ավարտվելու Արցախով։ Նրանք ունեն ավելի գլոբալ նպատակ, եթե դուք տեսնեք, թե ինչ հայտարարություններ են հնչում Անկարայում և Բաքվում, դուք կհասկանաք, որ նրանք համաշխարհային, այսպես ասած, տրենդի մեջ են ուզում մտցնել այն գաղափարը, հակահաբեկչական պայքարը։ Չէ, չէ, բացի դրանից, դա ասենք լոկալ բան եմ ասում։ Նրանք ուզում են դնել այն գաղափարը, որ Թուրքիան և Ադրբեջանը պետք է միասնական ցամաքային, այսպես ասած, ցամաններ ունենան, որպեսզի կարողանան Եվրոպայի համար էներգակիներ միջոցով գազ և նավթ արտանան, որպեսզի, քանի որ Ռուսաստան արևմուտքը մեծ հակամարտությունը կա, նրանք օգտվելով այդ գաղափարից ուզում են այդ պրոցեսը տանեն։ Բացի այդ, կան լուրջ շրջանակներ, որոնք իսկապես Ադրբեջանին ուզում են դիտարկեն որպես պլազդարմ Իրանի և Ռուսաստանի դեմ։ Եվ իդեմս Ադրբեջանի տեսնում են հենց այդպիսի երկիր, որ կարող են ուժեղացնելով այդպիսի դեր տալ։ Ադրբեջանը օգտվելով այդ գաղափարից ինքը փորձում է ստանձնել այնպիսի դեր, որ նշում է, որ որպեսզի ես այդպիսի դառնամ, ինձ խանգարում է Հայաստանը որպես երկիր, որտեղ Հայաստանը խոչընդոտում է իրեն Թուրքիայի հետ ընդհանուր ցամաքային կապ ունենալու համար, եւ ինքը օրակարգային է դարձնում այն գաղափարը, որ Հայաստանը դա արեստացին պետություն է, որ մեծ հաշվում, եթե դուք ուզում եք, որ այդ ծրագրերը կյանքի կոչվեն, ուրեմն հայերը հաստարածաշրջանում պետք է չունենան պետություն, ընդհանրապես պետք է չլինեն։ Այս գաղափարը արդեն տարածված է, նա արդեն ակադեմիական շրջանակներում է քննարկվում, գլոբալ համաշխարհային կենտրոնում քննարկվում է, եւ այդ քննարկումը արդեն շատ լուրջ մակարդակի, արդեն ակադեմիական մակարդակով Ադրբեջանում արդեն մտել է արդեն պետական համակարգ։ Պետական մակարդակով նշվում է, որ Հայաստանը դա արեստացին պետություն է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը չեն ճանաչում, որ իրենք պետք է սկսեն Ղարաբաղից և ավարտեն Երևանով։ Այլ խնդիր է, որ այս պրոցեսները լուրջ վտանգ են ներկայացնում, ասենք նույն Իրանի համար, դա Իրանը մտահոգություն է հայտնում և հայտնում է, որ ինքը երբևիցե թույլ չի տա, որ Հայաստանի մասով այդ հարձակումները լինեն։ Բայց Իրանի գործոնը, այո, Իրանի գործոնը բավականին թույլ է, այլ երկրներ եթե չմտնեն այդ պրոցեսի մեջ, դա վտանգավոր կլինի։ Դրա հիմա Իրանի ներողություն, Իրանին դուրս հանելու որոշակի այսպես կոնսենսուս համաձայնություն կա մեծ խաղացողների մեջ, օրինակ Ռուսաստան, Թուրքիա, ես ուզում եմ Էրդողանի այս վերջի առաջարկին էլ անդրադառնալ։ Տեսեք, Էրդողանի այս առաջարկությունը շատ տրամաբանական էր այն իմաստով, որ ինքը ոչ միայն այդ առաջարկությունը տալու համաձայնեցրել էր Նիկոլ Փաշինյանի հետ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինչ դարձակ այն հեռախոսազանգին։ Միանշանակ այդ հեռախոսազանգից հետո նա հայտարարեց այդ առաջարկությունը, ներկայացրեց արդեն Մոսկվային։ Այսինքն ու եթե այդ հարցրեցին այդ Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը չժեղտե, չմերժեց այդ գաղափարը, պատկերացնում եք, ինքը չմերժեց, որ Թուրքիան կարող է քարակոմ, այսպես ասած, անդամ լինել։ Ոչ հերքեց, ոչ հաստատեց։ Դա նշանակում է, որ ինքը փաստացի կողմ է, բայց ամանջում է դրա մասին, որպես հայ ժողովուրդը հանգարց չի հաստատվի, բայց բոլորը հասկանում են, կուլիսներում արդեն գիտեն այս ինֆորմացիայի մասին, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի սպասում է, որ այդ պրոցեսն լինի, ինչու, որովհետև այդ քարակոմ, եթե այդ քարակոմ ֆորմատը ձևավորվի, ապա Թուրքիան կստանա լեգիտիմ իրավունք ակտիվորեն ներքաշվել Հայաստանի ներքին կյանքի մեջ։ Այն ինչ որ ուզում է Նիկոլ Փաշինյանը, ինչի է ուզում Նիկոլ Փաշինյանը, որտեղ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ իր այս քաղաքականությունը, խաբեբայության քաղաքականությունը գալիս է ավարտի։ Ժողովրդի ճնշող մեծամասնությունը արդեն հասկացել է, որ մենք գործ ունենք Թուրքիայի ազդեցության գործակալի հետ։ Սա այդ մարդն է, որ Թուրքիայի շահերն է ներկայացնում, և ինքը գրեթե արդեն չի թաքցնում դրա մասին, ինքը արդեն նույնիսկ արժեհամակարգային կոդեր է առաջարկում, տեսեք, Մասի Սարի մասին մի մտածեք, Արագած Սարի մասին մտածեք, ընդհանրապես մենք պետք է հռչակագիրը խմբագրենք և այլն և այլն, այսինքն դա ինքը նախապատրաստում է, ինքը դա խոսք է տվել Էրդողանին, որ ինքը վաղը մյուս օրը Հայաստանը դարձնել է Թուրքիայի ազդեցության տակ երկիր, որտեղ հայերը, այսպես ասած, մոռանան իրենց, բայց Թուրքիայի փորձը, հայ-թուրքական հարաբերությունների փորձը 100 տարվա առաջ, դուք գիտեք, որ Թուրքիայի համար
չկա հայկական գործոն հասկացողություն։ Քանի կա հայ, դա պոտենցիալ վտանգ է ներկայացնում։ Իրանք հայերին դիտարկում են որպես ազդեցության գործակալներ, կամ Ռուսաստանի, կամ Արևմուտքի։ Դա համար Թուրքիան այս սիրաշահումը օգտագործել է, որ վերջում պետականությունը ոչնչացնելուց հետո վերացնի հայությանը։ Ինչի՞ Փաշինյանը շահագրված, որ այդ պրոցեսը գնա։ Համոզան, ինչու է Նիկոլ Փաշինյանը հիմա ուզում, որ Թուրքիան գա, որ ինքը խաղից դուրս գա։ Ոչ, ոչ։ Տեսեք, ինքը հասկացել է, որ իր ժամանակը արդեն ավարտվում է, բայց ինքը վախենում է, թե իշխանությունը կորցնի, իրեն կարող են դատել։ Տեսեք Սաակաշվիլի օրինակը, բայց Սաակաշվիլին այդպիսի մեծ ավերածություններ վերացնելը չի արել, ինչպես որ Նիկոլ Փաշինյանը արել։ Դա նշանակում է, որ իր դատը շատ ավելի ծանր է լինելու, եւ հասկանալով, որ դա ինքը մտածում է այսպես, կամ ես այնպես պետք է անեմ, որ Հայաստանում չկարողանան ինձ դատեն, այսինքն Հայաստանը պետք է այնպիսի երկրի ազդեցության տակ լինի, որտեղ իմ արարքները հանցագործություն չհամարվի, կամ պետք է Հայաստանը չլինի։ Հակառակ դեպքում ինքը ոչ մի շանս չունի փրկվելու։ Ինքը այդ ճանապարհով է գնում։ Հիշում եք, ինքը ամիսներ առաջ ասաց, որ Հայաստանը կարող է եթե 2 տարի համբերեն, կարող է ինքը պահպանի իր պետականությունը։ Այսինքն ինքը ինչ է ուզում ասել, այդ Ֆրեդի սկզբունքով ինքը բացահայտում է իր վախերը։ Ինքը ասում է, որ ես մցնելու եմ Հայաստանը Թուրքիայի ազդեցության տակ։ Կգոյատևի, կգոյատևի, չգոյատևի, չգոյատևի, բայց ես կփրկվեմ։ Այ հասկանում եք, սա խնդիրը այսպես է դրած։ Մեր քաղաքական վերնախավը պետք է հստակ մեր ժողովրդին այդ ուղերձը տա, որ մենք գործունենք մի մարդու հետ, որը ուղղակիորեն շահագրված է Հայաստանի ոչնչացման մեջ, որովհետև Հայաստանի գոյությունը ուղղակիորեն սպառնում է իր անվտանգությանը։ Այս խնդիրն է դրած։ Ես դրա համար միշտ տարբեր շրջանակներին կոչով, հորդորով ասում էի, որ այս մարդուն պետք է տալ հումանիտար միջանցք Հայաստանից վռնդելու համար, որպես ինքը փախնի, որպես ինքը վախից չկարողան այդ վնասները տա։ Դա իհարկե ծամեր բան եմ առաջարկում, որտեղ մարդը հսկայական հանցագործություններ է կատարել եւ հանցագործությունը պետք է դատվի, բայց մյուս կողմից հաշվելով այդ իրավիճակը, հաշվելով Հայաստանի այս ծանր իրավիճակը, լավ կլինի, որ իրեն տային հումանիտար միջազգ ինքը ճողոպրեր Հայաստանից, որ մենք կարողանայինք փրկենք այս իրավիճակը։ Սա շատ ծանր իրավիճակ է։ Ես կարծում եմ, որ շատ մարդիկ դեռ ամբողջովին չեն պատկերացնում այս վիճակի լրջության աստիճանը։ Ես նույնպես եմ ասում, իշխանապահությունից հետո մարդիկ սենսացիոն փաստեր են հայտնաբերելու իրենց համար, այդ սենսացիոն փաստերից հետո հասարակության մի մասը ամաչելու է, որ ինքը ընդհանրապես ապրում է, մի մասը ուղղակի շոկ է ապրելու, մյուս մասը ուղղակի, չգիտեմ, սա մի աներևակայելի երևույթ է։ Ես մեր ժողովուրդը խայտառակվել է արդեն ամբողջ աշխարհին։ Տեսեք, այսպիսի գործիչներ, որոնք մեծ վնաս են տվել այս երկրի համար, շատ կարճ ժամանակատված են կառավարել։ Տեսեք, օրինակ Էլչիբեյը Ադրբեջանում եկավ, կառավարեց ընդամենը 1 տարի։ 1 տարի հետո ինքը, նաև իր շնորհիվ մենք մեծ հաջողություններ արձանացինք պատերազմի ժամանակ, հետո ժողովուրդը տեսավ, որ սա ավանտյուրիստ է, չէ՞։ Այն ժամանակ էլ ինքը գոռում էր Իրանի դեմ, Ռուսաստանի դեմ, Իրանը Ռուսաստանի վերջերին պատժեցին, ինքը ստեղծեց կորցրեց իշխանությունը։ 1 տարվա ընթացքում Ադրբեջանի ժողովուրդը իրեն հեռացրեց իշխանությունից եւ փրկվեց։ Նույնը կարելի ասել Գամսախուրդիայի մասին։ Գամսախուրդիան, հիշում եք, 90-ական թվականներին եկավ, շատ մեծ էֆորիա եկավ, դարավ նախագահ, կես տարի տևեց իր իշխանապողությունը, որտեղ հասկացան, որ մարդիկ տեսան, որ Վրաստանին մեծ վնաս տվեց այդ մարդը, դրա արդյունքում հարավային Օսիան եւ Աբխազիան անջատվեց Վրաստանից փաստացի, եւ հետագա բոլոր ղեկավարները փորձում էին, չէին կարողանում հետ վերադարձնել։ Այսինքն իր վնասը երկար տևում։ Հիմա դա նույնիսկ սա մեր ժողովրդի ամենամեծ խայտառակությունն է, ամենամեծ խայտառակությունը։ Ես նույնիսկ սա ուղղակի արձանագրում եմ բոլոր դրսի հիմնական շրջանակները եւ զարմացած են մեր ժողովրդի վրա։ Մենք ասում ենք, մենք 2500 տարվա պատմություն ունենք, բայց ես կարծում եմ, որ մեր 2500 տարվա պատմության մեջ մենք արժեհամակարգային ֆունդամենտալ պրոբլեմների մենք ճգնաժամ ենք ապնում գաղափարական քաղաքականի իմաստով, արժեհամակարգի իմաստով։ Մենք բավականին պրոբլեմ ունենք այս ամենից դուրս գալու համար, որտեղ այսպիսի մարդուն 3 տարի հանդուրժելը դա ամոթ է բոլորի համար։ Համբոզան, հիմա երբ Արցախի դեմ պատերազմ է գնում, Հայաստանից նկատում եմ իշխանությունների մակարդակով, չսպասենք որևէ աջակցություն Արցախի ուղղությամբ։ Հայաստանը վերածվել է միջազգային հանրության Արցախի համար։ Մի դետալ ասեմ, տեսեք, այսօր պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, որ մեր սահմաններում հանգիստ վիճակ է։ Այսինքն ինքը միջազգային լրահոսի մեջ դրած է այնպիսի ինֆորմացիա, այսինքն Արցախում պատերազմ է, իրենք հայտարարում են, որ հանգիստ վիճակ է մեր սահմաններում։ Այսինքն միջազգային համայնությունը մեսիջ է տանում, որ Հայաստանը հանգիստ վիճակի մեջ է, դիտորդի կարգավիճակը սպասում է։ Նիկոլ Փաշինյանը ասել է, նպատակը մեզ ներքաշելն է, բայց մենք չենք ներգրավելու։ Բայց ես ինքն ասել եմ, ինքը անձամբ ներգրավել է այդ պրոցեսի մեջ։ Տեսեք, վերջին ժամանակներս ինչ արեց ինքը։
ինքը սադրեց Ադրբեջանի այս process-ի համար։ Ես համոզված եմ, որ այն process-ը, որ հիմի կատարում է Ադրբեջանում, դա ամբողջական մի հատ ծրագիր է, որի օղակներից մեկը դա է։ Ինչ արեց ինքը, տեսեք, ինքը իր կնոջը ուղարկեց Ուկրաինա, մեսիջ ուղարկեց Արևմուտքին եւ Ռուսաստանին, թե ինչ քայլ է ինքը կատարում։ Այդ ռուս-ուկրաինական սուր պատերազմական վիճակի ժամանակ ինքը հապկի ներկայացին հետ կանչեց եւ ուղարկեց ՆԱՏՕ, այդ նույն մարդուն, պատկերացնեք ինչ է նշանակում։ Երկու արևմտյան պարբերականին ինտերվյու տվեց ու փնովեց Ռուսաստանին, որ Ռուսաստանը այս տարածքից դուրս է գալու։ Նկատենք հակառուսական գործողություններ արեց։ Ինքը ծրագրային հակառուսական գործողություններ է անում։ Ես ես մի հատ ինֆորմացիա ասեմ, որ դուք իմանաք։ Ռուսաստանը ընդհանրապես կառավարում է, այսպես ասած, ավտորիտար օլիգարխիկ համակարգի սկզբունքով։ Ռուսաստանում Կրեմլի շրջապատում կան եւ հայամետ շրջանակներ եւ ադրբեջանավետ շրջանակներ, որոնք պայքարում են այսպես ասած իրենց ազդեցության համար։ Ուրեմն դա բոլորը գիտեն։ Հայաստանի այս ղեկավարի, այսպես կոչված ղեկավարի հայտարարությունները պետք էին, որպեսզի ադրբեջանական շրջանակները համոզեն Ռուսաստանի ղեկավարությունը, որ Ռուսաստանը ըստեյության կարևորական դիրք ունենա այս պես օպերացիայի համար։ Սա ես նույնիսկ ասում, այդ մեծ ծրագրի բաղկացիչ մասն է։ Իր քայլերը կանխամտածված քայլեր էին, որպեսզի այս process-ը հանգիստ գնա, որպեսզի Ռուսաստանը ըստեյության ակտիվ ազդեցություն չունենա, որից հետո ինքը մեղադրել է Ռուսաստանին, որ ինքը ըստեյության կարևորական դիրք ունի։ Իսկ հիմա տեսեք, Ռուսաստանը ասում է, թե Հայաստանի ղեկավարը թքում է մեր երեսին, մենք ինչի՞ պետք է հայերին պաշտպանենք։ Տեսեք, ռուսական բոլոր Telegram կանալները դրա մասին են խոսում։ Հայաստանի ղեկավարը թքում է մեր երեսին։ Ներկայության իմաստը այնտեղ ո՞րն է։ Մինչ դա մանդատ չունենք, այդ միջանցքը վերահսկենք, անցակետը բացենք եւ այլն եւ այլն։ Բայց հիմա երբ այնտեղ բնակչությանը սպանում են, խաղապահների անելիքը ո՞րն է։ Տեսեք, այսինքն դե հանեն, թող ես նույնպես ասում, դուք ասում եք, այս դուք ասում եք մի բան, որը պահանջվեր տես բան։ Հիմա դուք հարցրեք Ղարաբաղցիներին, իրենք համաձայն են, որ ընդհանրապես խաղապաները դուրս գան։ Ես կարծում եմ, որ խաղապաների ֆունկցիան առաքելությունը արդեն վարկաբեկվել է արդեն։ Վարկաբեկվել է Նիկոլ Փաշինյանի հետևողական գործողությունների արդյունքում։ Ինքը անցյալ տարվա հոկտեմբերի 6-ին, երբ որ Պրագայում ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, ինքը վերախմբագրեց նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որովհետև մինչև այդ Արցախը չէր ճանաչվել Ադրբեջանի մաս։ Ռուս խաղապաները որտեղ մնացել են որպես բան, քանի որ Ղարաբաղի կարգավիճակը ճանաչված չէ, իրենք կանգնած էին, որպեսզի պաշտպանային տեղի ժողովրդի բնակությունը, մինչև որ ճանաչվի իրենց կարգավիճակը։ Հիմա ճանաչ կարգավիճակը, որ ճանաչվել է արդեն Ադրբեջանի մաս, ռուսներն են ասում, մենք ինչ գործ ունենք այդտեղ, մենք պետք է դուրս բերենք մեր խաղապաները։ Բայց Ռուսաստանը չի ուզում դուրս բերել իր խաղապաները։ Ռուսաստանը ստիպված դուրս է բերելու, նույնպես նույնպես ասում, Ռուսաստանը։ Միան նշանակ է դուրս բերելու, որտեղ իմաստը արդեն վերանում է։ Եթե դու ճանաչում ես, որ սա Արաբաղը Ադրբեջանի մաս է, նշանակում է Արցախի պաշտպանության ուժերը արդեն, դրանք անօրինական խմբավորումներ են, հասկանու՞մ եք ինչ եմ նշանակում։ Դուք դուք փաստացի, որպես Հայաստանի քաղաքացի, քանի որ դուք դեռ համարում եք Նիկոլ Փաշինյանը ձեր ղեկավարն է, դուք ելեք ճանաչում, որ այսօրվա Արցախի իշխանությունը անօրինական իշխանություն է։ Հասկանու՞մ եք ինչ եմ ասում ձեզ։ Դուք չեք գիտակցում, բայց այդպես է ստացվել։ Դուք որպես քաղաքացի արդեն ընդունում եք դա, այդպես է, աշխարհում այդպես է ընդունված։ Այսինքն դուք համարում եք, որ այնտեղ անօրինական խմբավորումներ են։ Անօրինական խմբավորումներին պետք է այդպիսի անդրով դուրս բերեն։ Ինչ որ անում է Ադրբեջանը։ Դուք լավ չեք հասկանում, թե ինչ է արել Նիկոլ Փաշինյանը Հայաստանի եւ հայ ժողովրդի գլխին։ Այն որ դուք մինչեւ վերջ պատկերացնեիք, եւ որ մեր քաղաքական վերնախավը անկեղծ ներկայացնել մեր ժողովրդին, թե ինչ է կատարվել, ոչ մեկ չէր զարմանա, թե ինչ է կատարվում։ Դա մեծ հանցագործություն է կատարվում հայ ժողովրդի դեմ այս մարդու միջոցով։ Սա է խնդիրը։ Պարոն Բազյան, հիմա տեսեք ասածս ինչ է։ Ռուսագոյություն ունի ռուսական շահ, բոլորը ասում են, որ Ռուսաստանը չի հեռանալու հարավային Կովկասից եւ իր համար պետք է գերխնդիր լինի Արցախում ներկայացվածություն ունենալը։ Տեսեք, մի բան ասեմ, այս պատերազմից հետո ռուսական շահը մի կողմ թողնենք, ռուսական շահը իրենց համար է։ Մենք մեր շահի համար պետք է մտածենք։ Մեր ժողովրդի ամենամեծ ողբերգությունը կայանում է նրա մեջ, որ ընդգած նստած են, մտածում են Թուրքիայի շահերի, Ռուսաստանի շահերի, Ամերիկայի շահերի։ Դու քո շահերի մասին մտածիր։ Ես ձեր ասածը հասկանում եմ։ Քո շահերը մի ոպե, դու ձեր շահերի մասին մտածեք, ձեր շահերը ձևակերպեք, ձեր շահերը փորձեք աշխատել, եթե պետք լինի, պետք է աշխատել Իրանի հետ, եթե պետք լինի, պետք է աշխատել Ֆրանսիայի հետ։ Հասկանում եք, չի կարելի մեր շահերը թողած մտածենք, թե ռուսները ինչ կանեն, կամ ռուսները ինչ կանեն, իրենք են որոշում, մենք չենք որոշում։ Կրեմլն է որոշում, թե ինչ պետք է անի։ Իրանք ձեր կներեք, ձեր սիրուն աշկերտի կամ իմ սիրուն աշկերտը չեն որոշում ներկայացնելու։ Իրանք իրենց շահերով են կայացնելու։ Եթե տեսնում են, որ մեր ժողովրդը արժանապատվության պակաս ունի, իրենք ասում են, ժողովրդին մենք ո՞նց կարանք պաշտպանենք մեր շահերը։ Ուրեմն մենք պետք է ուրիշ շահեր ունենանք։ Այս ժողովրդը պետք է շահեր չունենanak։ Եթե իրենք տենց որոշում կայացնեն,
բալանսը կփոխվի, Թուրքիան կասի, «Վсё, արդեն մեր համար ազատ ճանապարհ է բացվել այս ժողովրդին ստեղից դուրս գալու»։ Էն ինչ որ կատարվել է 100 տարի առաջ, նույն բանը կրկնվում է հիմա։ Այն մեր ժողովուրդը պետք է փոխի իր մտածողությունը։ Մեր ժողովուրդը պետք է փոխի մտածողությունը հետևյալ տարբերակով։ Ինքը ոչ թե պիտի նարդի ու բլոթ խաղալու ժամանակ ասի, թե այ ռուսները ինչ են մտածում կամ ամերիկացիները ինչ են մտածում, ինքը պետք է ինք ունենա արժանապատվություն, ընտրություններին գա, ընտրություններին մերժի այս մարդուն, ասի ես սենց բան եմ ուզում, ես բանն էլ ասի միջազգային համայնություն սա եմ ուզում, որ տեսնեմ թե ով է իմ դաշնակիցը։ Եթե ժողովուրդը ինքը արժանապատվության պակաս ունի, այ սենց վիճակի մեջ է պամ իրան ոչ մեկ չի պաշտպանում, ես հավաստի ասում եմ, ոչ մեկ։ Ինքը երբևիցե չի կարող ունենա դաշնակից, եթե ժողովուրդը չի ուզում ինք ունենա իր ասեփակ ձևակերպի իր անձնական շարք։ Սա է խնդիրը։ Պարոն Բոզյան, Ռուսաստանի հետ մեր խոսակցությունը մի փոքր ավելի լարված ստացած, բայց միևնույն է, ես իմ հարցի պատասխանը պետք է ստանամ։ Այս պայդրությամբ Հայաստանի իշխանությունները որևէ կերպ չեն միջամտում եւ արդեն ասել են, մեզ ուզում են ներքաշել, մենք չենք ներքաշում։ Մենք գիտենք, որ գոյություն ունեն այնտեղ ռուս խաղապահներ եւ մտածում ենք, որ այսքան տարի եթե Ադրբեջանը Արցախի վրա չի հարձակվում, ապա դա միայն խաղապահների ներկայությունն է նրանց ճնշում։ Այս պայն այլևս չի ճնշում։ Ինչ սпасել խաղապահները որևէ կերպ կմիջամտեն, թե այլևս նրանց գործունեություն սպառված է եւ Ռուսաստան նրանց հանելու է դա։ Ես կարծում եմ, որ իրենց գործունեությունը արդեն սպառված է, իրենք այդ խաղապանները նրա համար չէին, որ կանգնային, որ այնտեղ պատերազմի ժամանակ չմիջամտեին։ Այդ պատերազմի կանգնեցումը եղել է նոյեմբերի 9-ի համաձայնագրով Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից, որտեղ իրենք փաստաթուղթ են ստորագրել, որտեղ արկախված էր Ղարաբաղի կարգավիճակը։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը փոխեց այդ կարգավիճակը, այսինքն ինքը հայտարարեց, որ ես համաձայն եմ, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, դա ինքը փաստացի ընդունեց, որ Ստեփանակերտը այլևս Խանքենդի է։ Դա ընդունեց, որ այլևս այդ պետական կառույցները, որ կան Ստեփանում, Արցախում արդեն նրանք անօրինական են։ Այնտեղի զինված ուժերը արդեն անօրինական են։ Հիմա Ադրբեջանը ասում է, դու ի կատար ացի քո որոշումը, դու արդեն մի խառնվի, ինքը անում է, ինքը չի խառնում, ինքը դա իրականացնելու է։ Ռուսական կողմը այլևս ոչինչ չի կարողանել, չեն անելու։ Ռուսական կողմը սпасելու է այդ պրոցեսը գնա, իր զորքերը դուրս ադրելու, ինքը հերթական անգամ պարտվելու է։ Դա շատ պարզ է։ Ես համարում եմ, որ ռուսական կողմը բոլոր տեղերում սխալ է գործել, իր քաղաքականությունը կրավորական, պրիմիտիվ, ոչ բանը դա ոնց ասեմ, ռացիոնալ որոշումներ է եղել, որի արդյունքում ըստ էության ինքը բոլոր տեղերում իր ազդեցությունը կորցրել է։ Ուկրաինում է կորցրել, Վրաստանում է կորցրել։ Տեսեք, ամերիկացիների ինչ հսկայական ներդրումներ են անում Հայաստանի քաղաքական դաշտում։ Ռուսաստանը զրո ներդրում է անում այս քաղաքական դաշտում։ Դուք եկաք իմ ասացին ռուսական շահերը։ Այսինքն Ռուսաստանը միգուցե կարող է ունենա շահեր, բացի որպես քաղաքական համակարգ, ինքը քաղաքական իմպոտենտային դրսևորում է ցույց տալիս բոլոր տեղերում, մենակ Հայաստանում չէ։ Այսպես մեն Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան, դրա համար ինք Ուկրաինայի հետ կապված ստիպված ինքը զինված ուժերն է մցրել, որտեղ ինքը պարտվել է բոլոր իմաստներով, բայց ինձ Ռուսաստանի դիրքորոշումը հիմա կամ Ռուսաստանի պահվածքը քիչ է հետաքրքրում։ Մեզ համար կարևոր է, որ մենք ինչ պետք է անենք, էլի։ Մենք որպես ազգ պետք է կարողանանք այս իրավիճակում իսկապես ոտքի կանգնենք, փոխենք այս իշխանությանը, արժանապատվություն ցույց տանք մեր դիրքորոշումը, մեր դիրքորոշման հետ կապված փորձենք համադրել մեր շահերը դրսի այն երկրներին, ովքեր որ մեր հետ պատրաստ են աշխատել։ Այդ թվում նաև Ռուսաստանի կան շրջանակներ, որոնց մենք կարող ենք այդ խնդիրը լուծել։ Սա շատ կարևոր խնդիր է, եթե մենք այդ խնդիրը չլուծեցինք, ես նույնիսկ եմ կրկնում, շատ կարճ ժամանակահատվածում ես խոսք եմ տալիս, որ Լեռնային Ղարաբաղի հայերը ուղղակի կվերանան, շատ կարճ ժամանակում կառաջանա Սյունիքի հարցը, միայն Իրանը չի կարողանա դիմակայել այդ պրոցեսին, մենք կկորցնենք Սյունիքը, Երևանի խնդիրը կմնա ժամանակի խնդիր, թե երբ պետք է տեղանվի երևանցիները։ Սա շատ կարևոր խնդիր է, դրա համար մենք օրհասական է, որ մենք կարողանանք այդտեղ արագ փոփոխություն անենք։ Հիմա ինչ անելու Մայր Հայաստան շարժումը։ Տեսեք, արագ իշխանություն փոխելու համար։ Մայր Հայաստան շարժումը մասնակցեց ավական ընտրությունների ժամանակ եւ հավաքեց 15%-ից ավել ձայն։ Ես կարծում եմ, որ այդ 15%-ը այն արժանապատիվ քաղաքացիներն են, որոնք գիտակցված հասկանում են, թե ինչ ընտրություն են կատարել։ Սա մեր ժողովրդի ամենախելացի, ամենագրագետ եւ ամենա հավաքական գիտակցում ունեցող մասն է։ Ես կարծում եմ, այդ 15%-ը բավարար է, որպեսզի այդ 15%-ը իսկապես ազդի մյուս հայության վրա, որպեսզի մենք կարողանանք կոնսոլիդացվենք, ազդ դառնանք։ Ասեմ, որ ձեզ բոլոր երկրներում էլ այդ 10-15%-ն են ժողովրդին ազգ սարքում։ Մնացածին ես նույնպես եմ կրկնում։ Եվ ամենակարևորը, որ այս ընտրությունը ցույց տվեց, որ ժողովուրդը մեծ հաշվով, նույնիսկ այն անգրագետ զանգվածը ցույց տվեցին, որ իրենք դժգոհ են Փաշինյանից։ Միգուցե իրանք չեն հասկանում, թե Փաշինյանը ինչ վտանգներ է տալիս, միգուցե իրանք լավ չեն հասկանում, թե ինչ բան, բայց իրանք ինտուիտիվ
հասկացել են, որ Փաշինյանը վտանգ է ներկայացնում իր համար, եւ դրա համար այն մարդիկ մյուս շրջանակները, մյուս քաղաքական ուժերը ոչ որ ձայներ են հավաքել եւ իրենք հայտարարում են, որ չեն համագործակցելու Փաշինյանին։ Դա այն պատգամն է այդ ընտրողներից, որ իրենք դժգոհեն Փաշինյանին եւ մերժել են Փաշինյանին քաղաքում։ Դա շատ կարեւոր մեսիջ է եւ հաշվելով այն հանգամանքը, որ միշտ ցանկացած իշխանություն հսկայական վարչական ռեսուրսները օգտագործում իր իշխանությունը պահելու համար։ Դուք գիտեք, մենք 30 տարի այդ նույն տեսմանը տեսել ենք, այդու նաև բացառություն չէ նաև այս իշխանությունը։ Եթե այս իշխանությունը մեծ հսկայական վարչական ռեսուրսներ օգտագործելով հավաքում է ընդամենը 75,000 ձայն, դա նշանակում է, որ ինքը ավարտված իշխանություն է Երևան քաղաքում։ Եվ հաշվելով այս հանգամանքը, մենք զգալով այն պատգամը, որ մենք ստացել ենք, մենք ամեն ինչ անելու ենք, որ մենք այդ իշխանապողությունը մոտեցնենք, որտեղ դա մեր համար կյանքի ու մահի խնդիր է, մեր ժողովրդի համար, մեր երկրի համար։ Դա կանենք։ Այս պահին, պարոն Բոզյան, ժամեր ունենք ընդամենը, հաշվի առնելով Արցախյան իրավիճակը, որովհետև մենք եկանք դրան, որ ոչ Հայաստանն է օգնելու, ոչ Ռուսաստանն է օգնելու, ու մեր աչքի առջև Արցախահայերը կարող են ցեղասպանվել։ Հիմա մենք ժամեր ունենք, եկեք ժամերի կտրվածքով նայենք ինչ պետք է անել։ Ես ժամերի կտրվածքով չեմ կարող վերել, կոչ անել։ Ես ժամերի կտրվածքով չեմ կարող կանխատեսել, թե ինչ պրոցեսներ կարող են գնալ, որովհետև անշտորակալ կլինի ժամերի կտրվածքով վերլուծել, թե մենք այս պայմանությամբ ինչեր կարող ենք անել։ Ես կարող եմ ձեզ վերլուծել մոտակա ժամանակահատվածի համար, թե մենք ինչ պետք է անենք։ Լավ, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի խաղաղ ճանապարհով փոխենք այս իշխանությունը։ Ավականի ընտրությունները այն մեթոդներ, միջոցներ, որով մենք ուրջ հաջողության ենք հասել։ Մենք մեսիջ ենք ուղարկել մեր հասարակությանը այն հատվածին, որը չէր հավատում, որ կարող է ինչ-որ բան փոխել, այդ մասան, որը չէի մասնակցել, իրենք պետք է արդեն ակտիվանան։ Առանց իրենց ակտիվության դիվանին նստած եւ ողոքել կամ սպասել, որ իր վիճակը կլավանա, հիմա թող պետք է մարդիկ իմանան, որ այդպեսի բան չի լինում։ Գիտեք, մարդը կենթանուց, անասունից տարբերվում է նրանով, որ մարդը ունի բանականություն։ Անասունը չունի բանականություն, բայց նույնիսկ անասունը ունի անվտանգության բնազդ։ Ինքը անվտանգության բնազդ ունի, այսինքն երբ որ եղնիկը տեսնում է, որ առուց հետևից գալիս է, փախնում է, որ չուտվի, հա։ Իմի մարդը պետք է գոնե անասունից այդ հետևից բանը վերցնի, ինքն էլ ունի այդ անվտանգության բնազդ։ Դա ինչ որ տեսնում է ինքը Արցախում, վաղը իր հետ է լինելու։ Դա շատ կարևոր է։ Հիմա այն ինչ որ Ստեփանակերտում մարդիկ, որ հիմա ասես ծանր վիճակի մեջ են, արդյունք են դրան, որ 19 թվականին այս ավանտյուրիստին հավատացին, որ ինքը ասես գոռաց է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այսինքն մարդկանց խափում են այս սրիկաները, եւ այդ սրիկաները, որ խափում են, այ Երևանցին արդեն տեսել է, որ այն Ստեփանակերտին, որ խափտվել է, այս վիճակի մեջ է, ինքը արդեն ինտուիտիվ տեսել է, որ այս մարդը խափեփա է։ Քանի որ տեսել է, որ խափեփա է, ինքը պետք է իր համար հետևություն անի։ Եվ այս 15%-ը ինքը ամենագրագետ գիտակից զանգվածն է, եւ մենք կարծում ենք, որ այդ զանգվածի միջոցով մենք, այսպես ասած, տարածելու ենք մեր ազդեցությունը, եւ մենք համոզել ենք ժողովրդի մեծ մասին։ Դա կլինի ավական ընտրությունների միջոցով, թե նոր ընտրություններ կլինեն դրանք, երկրորդականը նոր ընտրությունների ժամանակ ես համոզված եմ, եթե ավական ընտրությունները հայտի դերասանը ինքը հայտարարի որ շատ կարճ անդրադառնանք, ինչ որ նա առաջարկում է, մեսեք դուք հայն ձայնի ներկայացուցիչ առաջարկես, որ մենք պատրաստ ենք իրեն աջակցել, այո, Անդրանիկ Թեբանյանը հայտարարեց, որ մեր համար քաղաքը պետք է պաշտոնը երկրորդականը, մենք ոչ մի պաշտոն չենք ուզում դրա համար, մենք պատրաստ ենք աջակցել իրեն մի պայմանով, որ ինքը հայտարարում է, որ ինքն էլ է կողմնակից ամբողջական իշխանապողությունը։ Ես մի օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք։ Հայաստանի Երևանի մասին օրենքը այնպես է ձևակերպված, որ եթե դու Երևանի քաղաքապետ ես, բայց ընդդիմադիր ես իշխանությանը, դու չես կարող լիարժեք կառավարել քաղաքը։ Դու Թաշկինակի ձևով քեզ ցանկացած բայ կարող են հանել։ Ինչու՞։ Որովհետև Երևանի բյուջեն 63%-ով տրվում է կենտրոնական իշխանության կողմից։ Այսինքն Երևանը իր ծրագրերը ընդամենը 37%-ով կարող է կյանքի կոչել, 63%-ը տալիս են Երևանին։ Երևանի բյուջեն 272 միլիոն դոլար է, որ համեմատության ասեմ, Թբիլիսիի բյուջեն 680 միլիոն դոլար է, եւ Թբիլիսիի բյուջեի 75%-ով է ապահովում իր սեփական միջոցները։ Այսինքն Թբիլիսին Թիֆլիզը ինքը ինքնակառավար համակարգ է, ի տարբերություն Երևանի։ Այսինքն ես հասկացա։ Ես ավարտեմ միրոպես։ Ժամանակը կարճ է, ուղղակի ուզում եմ հստակ ես հասկացա հասկացա։ Ավարտեմ, տեսեք, եթե դու ուզում ես քաղաքապետ դառնալ, դու նաև պետք է համաձայն լինես ամբողջական իշխանապողության, որպեսզի դու լիարժեք կարողանաս ծրակո կյանքի ծրագրել կյանքի կոչել։ Քաղաքապետը դա կոնֆետ չէ։ Դա ինչ-որ բան չէ, սատրոնի աթոռ չի։ Քաղաքապետը դա մի հատ միջոց է, որով պետք է դու կյանքի կոչես այն ծրագրերը, որի արդյունքում երևանցների կյանքը պետք է բարելավվի։ Հասկանում եք, մենք ունենք այդ իմաստով երկու պայման,
այդ հայկ մարության առաջ։ Առաջի պայմանը նա է, որ ինքը պետք է համաձայն լինի ամբողջական իշխանապահության համար, եւ երկրորդ պայմանը, որ մենք խոսք ենք տվել մեր քաղաքացիների, որ մեծահասակ հոշակարունները պետք է անվճար երթևեկեն տրանսպորտով։ Դա շատ կարևոր մեր համար սոցիալական խնդիր է, որ մենք գիտենք ինչպես անել։ Եթե ինքը համաձայնվում է այդ բաների հետ, մենք պատրաստ ենք, մենք ոչ մի պաշտոն չենք ուզում, մենք ի տարբերություն հանրային ձայնի նույնիսկ վերահսկողության համակապ չենք ուզում։ Եթե ինքը, բայց նա արդեն հայտնել է, որ համաձայն չէ։ Եթե ինքը համաձայն չէ, եւ ինքը առաջարկում է, որ բոլորը գան առանց բանի, դա հակագիտական առաջարկություն է իր կողմից։ Դա նշանակում է, որ ինքը փաստից չի ուզում ընտրվել քաղաքապետ, այսպես են ձևակերպում, որտեղ այդպիսի ձևով հնարավոր չի անել։ Ինքը եթե չի ուզում ընտրվել քաղաքապետ, պետք է գնա նոր ընտրություններ, ապա այդ բանակում ես կարծում եմ այդ նոր ընտրությունների ժամանակ իր քվե տված են քաղաքացիները կտեսնեն, որ այս մարդուն մենք առաջարկում ենք քաղաքապետ, չի համաձայնվում։ Մենք ինչ ենք առաջարկում, մենք իրենց ոչ մի բան չենք առաջարկում։ Այսինքն նոր ընտրություններին ձեր շանսերը ավելի մեծ կլինեն։ Ես նորից եմ կրկնում, շատ պարզ էլեմենտար խնդիր է։ Մարդը հետ է իրեն հայտարարում է ընդդիմադիր, ընդդիմադիր չի նշանակում, որ ընդդիմադիրը մենակ քաղաքապետ վերցնելու մեջ։ Ընդդիմադիր լինելը դա նշանակում է ընդհանուր ընդդիմադիր ամբողջ երկրի տրամադրել։ Գիտեք, քաղաքապետը կոնֆետ չէ, դա պերաշկի չէ, որ դու պերաշկին վերցնես ու լավս գաս, ասես պերաշկիս իմնա գրպանից դրեմ կոնֆետը կամ չգիտեմ ինչը դնեմ։ Դա կներեք, սա պաշտոն է, հանրային սոցիալական կառույց է, որ դու պետք է ծառայես քո ժողովրդին, որպեսզի դու կարողանաս ծառայես, դու պետք է ունես հնարավորություն։ Մենք իր համար հնարավորություն ենք ուզում տալ ամբողջական իշխանության միջոցով, օրենք փոխենք Երևանի, որպեսզի ինքը կարողանա լիարժեք կառավարել։ Եթե ինքը դա մերժում է չգիտակցելով, Աստված իր հետ, բայց իր ընտրողները պետք է հասկանան, թե ում հետ են իրենք գործ ունեցել։ Սա է խնդիրը։ Շատ լավ, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի քաղաքագետ Մայր Հայաստան Շարժման հիմնադիր անդամ Երվանդ Բոզոյանի հետ։ Մենք կհանդիպենք, լավ եղեք և մնաք խաղաղությամբ։